Միացնում ենք մեր ամենասիրելի ֆիլմը և պատրաստում սեղանը այն ամենով, ինչ անհրաժեշտ է մեզ ֆիլմ դիտելու ընթացքում։ Գնացինք։ Ֆիլմ դիտելու գործընկերը պոպկորնն է, որի համար էլ ես պատվիրել էի այս չափից շատ գեղեցիկ տարան և խնդրում եմ տեսեք, թե ինչպես է միանգամից այն կինոթատրոնի տրամադրություն ստեղծում։ Պատրաստում եմ եգիպտացորեն Image-ի արդեն իսկ սիրված բաղադրատոմսով, ավելացնելով կարագ և պանիր։ Ֆիլմի սեղանը չեմ պատկերացնում առանց աղի սնեքերի։ Այ այսպես։ Այնպես որ երկու ափսե կունենանք չիպսերով և աղի գետնանուշով, տարբեր համային հավելումներով։ Քանի որ ֆիլմը դիտելու ենք մի քանի հոգով և ես գիտեմ, որ ոչ բոլորն են աղի սնեքերի սիրահար, սեղանին ավելացնելու եմ նաև քաղցր տեսականի։ Այս անգամ պատրաստում եմ շոկոլադե ֆոնդյու, որի հետ մատուցելու եմ մարշմելոներ և երկու տեսակի հատապտուղ՝ ելակ և ազնվամորի։ Վերջում հասկանում եմ, որ տանը նաև ունեմ մարակուա և նույնպես ավելացնում եմ։ Դե իսկ մեր այսօրվա ֆիլմի հովանավորն ու գլխավոր գործընկերը էնդորֆինն է, որի հյութերն ուղղակի անմահական համեղ են։ Ես բաժակների մեջ լցնում եմ նաև սառույց, թարմ ռոզմարին և կիտրոն։ Հյութերը ևս ավելացնում եմ սեղանին, ինչպես նաև ափսեներ հյուրասիրության համար։ Մեծ հույս ունեմ, որ այս տարբերակով մինչև ֆիլմի սկսվելը համովիկներն արդեն իսկ վերջացած չեն լինի, իսկ դուք կարող եք գնահատել մեր սեղանը։ Վերջ։